Փոքր թենիսի սպիտակ խաղագնդակը Տավուշում ձգողականության ռեկորդներ է գրանցում։ Մարզի սեղանի թենիսի ֆեդերացիայի եւ Դիլիջանի մարզադպրոցի նախաձեռնած երկրորդ առաջնությանը արդեն մասնակցում են ոչ միայն տավուշցի, այլև տարբեր մարզերի ու Երևանի 7-ից 17 տարեկան տղաներն ու աղջիկները։ Այսօր ունենալու ենք սիրողական խմբեր, որտեղ կմասնակցեն ոչ պրոֆեսիոնալ երեխեքը ու կունենանք պրոֆեսիոնալ երեխեք, ընդհանուր կազմով տղա աղջիկ մոտավոր քանակ 120-130։ Սիրողականը կմասնակցի սիրողականների հետ, պրոֆեսիոնալը պրոֆեսիոնալների հետ խաղա։ Վանաձորի թիմը երկրորդ անգամ է փորձում գրոհել հաղթողի բարձունքը։ Մարզչի համոզմամբ այսպիսի մրցաշարերը օգտակար են պատանի մարզիկների համար։ Նախ մրցակցության փորձ են ձեռք բերում, հետո նաև նպաստում են այս մարզաձևի տարածմանը։ Ինչքան իրանք մրցումներին շատ մասնակցեն, տարբեր քաղաքներ, տարբեր տարիքային, տարբեր մասշտաբային մրցումներին, այնքան իրանց փորձը կզարգանա։ Սեղանի թենիսը շատ լավ սպորտաձև է եւ գեղեցիկ եւ առողջաբեր սպորտաձև է։ Դիլիջանի մարզադպրոցի Սան Ռուբենը 3 տարի առաջ է տարվել սեղանի թենիսով։ Արդեն հասցրել է համապետական տարբեր առաջնությունների մասնակցել ու պատվավոր մրցանակների արժանանալ։ Նպատակ դրեցի, որ պիտի վարչապետի գավաթին առաջ տեղը զբաղեցնենք եւ կարողացանք զբաղեցնել։ Այս տարի փորձենք կրկնենք նույնը։ Դիլիջանի միջազգային դպրոցի սովորող Սաջադ Ղամբարին պրոֆեսիոնալների խմբում է։ Իր երկրում Իրանում նման մրցումների մասնակցելու փորձ ունի, բայց Հայաստանում առաջին անգամ է ուժերը փորձում տեղացիների հետ։ Այստեղ ուզում եմ մասնակցել լավ մարզավիճակ պահպանելու եւ փորձ ձեռք բերելու համար։ Իրանում ես պրոֆեսիոնալ սեղանի թենիսով եմ զբաղվում։ Այս մարզաձևում ամենակարևորը ռեակցիան է, ուշադրությունը եւ զգոնությունը։ Միշտ պիտի պատրաստ լինես ճիշտ դիրքավորման։ Առաջնության կազմակերպիչների խոսքով այս մարզաձևի զարգացմանը եւ մասսայականացմանը խթանելուն միտված նախաձեռնությունը կլինի շարունակական։ Նարեկ Ոսկանյան, Գայանե Թամամյան, Վահե Թամամյան, լուրեր։